Մամա խատուն իշխանուղու ղեկավարության։ Վաչե Վաչուտյանը եւ Մամա խատուն իշխանուհին նրան եղել են ամուսիններ, Վաչե Վաչուտյանի տիրապետության տակ է եղել 4 գավառներ՝ Արագածուտը, Արմավիրը, Բջնին, այսօրվա Կոտայքի մարզը եւ Արարատյան դաշտավայրը։ Եվ իբրև այս 4 գավառների իրական իշխան ծառայել է եւ կառուցել 7 վանքեր։ Եվ այդ 7 վանքերի վերջին Սուրբ Աստվածածինը սա է։ Եղել է մեր հայոց աշխարհի առաջին հոգևոր երաժշտամոցը, համեցեք բարձր։ Եվ 13-րդ դարից մինչև այսօր կանգուն է եղել։ Երբևէ չի խոնարհվել, պարբերաբար վերակառուցվել է։ Եվ ժողովուրդը այս վանքին կոչում է հրաշտակների ամրոց և հրաշքների բնակարան, որովհետև բազում հրաշքներ են կատարվել այս վանքում։ Այս տարածաշրջանում շատ իշխաններ են ուղարկավորված, իսկ վանքի մեջ ուղարկավորված է այդ 7 վանքերի Սաղմոսավանք, Հովհանավանք, Տեղերի Սուրբ Աստվածածին վանք, Ուշի Սուրբ Սարգիս վանք, Եղիպատրոշի Սուրբ Աստվածածին վանք և Աշտարակի Սուրբ Աստվածածին, այդ 7 վանքերի գլխավոր ճարտարապետ Աղբայրիկ Վարդապետը։ Կանգնենք ոտքի, բոլորը սահով կանենք, բայց մինչ այդ ես ուզում եմ նաև իմ հատուկ շնորհակալությունը հայտնել մեր Խաչի Քաղաքի 2015 թվականին, որը Հայաստանի Հանրապետական կուսակցության կարգավոր ներկայացուցիչներից մեկն է եղել, իմ շատ սիրելի Էդվարդ Շարմազանովը, եղել է այս վանքի առաջին Խաչի Քաղաքը։ Եվ իր բարեհաճ օրդնությամբ և զորությամբ այսօր վանքը այն թերությունը, ինչը որ մենք ունեինք, այլևս չունի։ Օրդնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր